visel. Հայաստանի անկախությունից վեր ՀԲՄ-ն Մայրաթոսոփեչմիածնի հետ համատեղ հիմնել են Երևանում 3 բարեգործական ճաշարան՝ Նորքում, Արաբկիրում եւ Մալացիայում, որտեղ իրենց ամենօրյա ճաշն են ստանում մոտ 600-ից ավել թոշակառուներ, կարիքավոր ընտանիքների անդամներ։ Հիմա մենք գտնվում ենք Նորքի բարեգործական ճաշարանի մոտ։ Մենք այսօր ամանորյա փաթեթներ ենք պատրաստել ծերերի համար եւ վերել ենք այսօր պետք է բաժանենք իրենց։ Փաթեթները իրենցից ներկայացում են հյութ, թիթապտուղ, պանիր, լավաշ, կոնֆետներ, մի խոսքով մի ամբողջ ամանորյա այսպես փաթեթ։ Ai, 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 ai